Սամվել Կարապետյանը, թե որպես ազգային բարերար, թե որպես Հայաստանի Հանրապետության, երևի թե ամբողջ նորագույն պատմության ընթացքում ամենամեծ բարեգործություններ արած անձը, եթե մարդկային լեզվով ձևակերպեմ, Հայաստանի Հանրապետության համար միայն լավն է արել, իսկ թե ինչ կատարվում է իր նկատմամբ վերջին 7 ամսվա ընթացքում, սա ոչ միայն վրեժխնդրություն է, սա ոչ միայն հաշվեհարդար է, սա ոչ միայն քաղաքական հետապնդման ամենանենգ դրսևորումն է, այլ ես չգիտեմ սա ինչ է։ Ինչ եմ ուզում ավելացնել այս ասածիս։ Տեսեք, Սամվել Կարապետյանը իսկապես առողջական ոչ մի խնդիր չունեցող ուժեղ հայ տղամարդ է, ով կալանավորման ընթացքում այնպիսի պայմաններում է գտնվել, այնպիսի խնդիրներ են ի հայտ եկել, որոնք կներեք արտահայտությանս համար, բայց բացառապես դիտավորությամբ կատարված երևույթներ են իմ պատկերացմամբ։ Առողջական բնույթի հարցերը, որոնք ի հայտ են եկել, խոսքը գնում է թոքաբորբի մասին, խոսքը գնում է նաև ներկայումս կորոնավիրուսային հիվանդության մասին։ Ես դա ուղիղ պատճառահետևանքային կապի մեջ եմ տեսնում ՔԿՀ-ում գտնվելու ժամանակահատվածում պաշտոնյաների ձեռնարկած անգործության և գործողությունների ինչ-որ իմաստով երևույթում։ Ես հստակ ուզում եմ ասել բժշկական օգնության իսպառ բացակայության մասին։ Ես երբ ծանոթացա, որ ՊՈԱԿ-ի տնօրենը հայտարարում է, որ գանգատներ չեն եղել, դա իսկապես ապշեցնող է։ Դուք այդ ձև եք պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում պայմանները, դուք այդպես եք պատկերացնում մարդու նկատմամբ վերաբերմունքը։ Ես անկեղծորեն եմ ասում, սա իսկապես մարդասիրություն չէ։ Չգիտեմ սա ինչ երևույթ է։ Հիմա անդրադառնամ վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի որոշմանը։ Դատավոր Սուրեն Խաչատրյան։ Ոչ թե, ի դեպ, հենց ուղիղ բեկանել է տնային կալանք, այստեղ մի քիչ իրավական տեխնիկայի հարց կա։ Ինքը բեկանել է վարույթ հարուցելու մասին որոշումը։ Վարույթ հարուցելու մասին որոշման բեկանման իր կողմից կայացված դատական ակտը, անկեղծ կասեմ, մենք իրավաբաններով ունենում ենք բավականին մեծ պատկերացումներ, ինչ որտեղ երևի թե ֆանտազիա էլ ենք մեծ ունենում։ Դատավոր Սուրեն Խաչատրյանի ֆանտազիայից մենք չունենք։ Ես չեմ պատկերացնում ինչ է նշանակում այն, ինչը ինքը կայացրել է։ Հիմա նայեք, տեսեք, Սուրեն Խաչատրյանը գտնում է օրինակ, որ Սամվել Կարապետյանի նկատմամբ, երբ կիրառվել էր տնային կալանքի հետ միաժամանակ լրացուցիչ սահմանափակում կոչերով հանդես գալու վերաբերյալ, օրինակ Սուրեն Խաչատրյանը հավանաբար երևի իսկապես շատ հետևում է Սամվել Կարապետյանի կոչերին, գտել է, որ դա եղել է ոչ իրավաչափ։ Այսինքն, որ կոչեր կարող էր անել տնային։ Այո, գտնում է, որ նման սահմանափակում կոչեր կատարելու վերաբերյալ պետք է չլիներ։ Ես ինչ որտեղ իսկապես դրական եմ վերաբերվում, որ Սուրեն Խաչատրյանը դատավոր գտնում էր, որ Սամվել Կարապետյանի կոչերը չէր կարելի սահմանափակել։ Ի դեպ ճիշտ է ասում։ Բայց մյուս կողմից կներեք, հարգելի գործընկերներ, բոլոր հարցերին ձեր կպատասխանեմ։ Խնդրեմ, մեկ, խնդրում եմ Նաիրա ջան, ինձ չընդհատեք։ Այս պարագայում, Նաիրա ջան, խնդրում եմ ինձ չընդհատեք։ Ես այս իրավիճակում, եթե իսկապես ձեզ թվում է, որ նման տեխնիկական բնույթի հարցերն են ավելի առաջնայինը, ես ցավում եմ ուղղակի նաև ձեր համար, որովհետև եթե Սամվել Կարապետյանի նկատմամբ կայացրած դատական ակտի պայմաններում դուք պատկերացնում եք, որ առաջնայինը պետք է լինի թե դատավոր Սուրեն Խաչատրյանի ֆանտազիան կամ իրավական իրավունքի գերակայությունից կիլոմետրերով հեռու լինելը ինչով է արտահայտվում, արտահայտվում է քաղաքական հետապնդումով, արտահայտվում է մարդասիրության իսպառ բացակայությամբ։ Սուրեն Խաչատրյանը գիտակցում է, որ Սամվել Կարապետյանի մոտ բացառապես իրավասու պաշտոնյաների դրսևորած վարքագծի արդյունքում, ես սա ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ես արդեն ունեմ հստակ վարկած, թե ինչով է պայմանավորված, որ Սամվել Կարապետյանի մոտ ներկայումս առողջական խնդիրներ են ի հայտ եկել։ Ո՞րն է վարկածը, պարոն Վարդանյան։ Վարկածը նրանում է, որ այստեղ եղել է դիտավորություն դրա նկատմամբ։ Այսինքն իսկապես իրավասու պաշտոնյաները գիտակցել են, որ օրինակ իր մոտ առկա է թոքաբորբ, երկկողմանի, ֆիբրոզով, բայց միաժամանակ դիմել են անգործության։ Իսկ թե ինչի համար, այսինքն Հայաստանի Հանրապետության համար բացառապես լավը արած մարդուն նման առողջական վիճակի հասցնել, բայց վստահ եղեք մի բանում, այս առողջական խնդիրներն էլ են անցողիկ, սրանք բոլորը հաղթահարվելու են, բայց ի վերջո պատասխանատվությունը անխուսափելի է լինելու։ Ես անկեղծորեն, գիտեք, այս իրավական տեսանկյունից ես չեմ ուզում հենց այդ բառը օգտագործել, բայց մի բանը կա, որ եթե այլ մարդ լիներ Սամվել Կարապետյանի փոխարեն, ես սա մեծագույն ցավով եմ ասում, ես սա նույնիսկ մեծ վախով եմ ասում։ Իսկն այդ ինչ պայմաններ եք դուք ապահովում։ Լավ, էս ինչ չարությամբ եք դուք լցված։ Լավ, հիմա դատավոր Սուրեն Խաչատրյանի շարժառիթը ո՞րն է։ Այսինքն այդ ի՞նչն էր խնդիրը, որ վարույթ հարուցելու մասին որոշումը բեկանվում է։ Վերադառնալով Նաիրայի կողմից հնչեցված հարցին, ասում է, լավ, ինչով է պայմանավորված, որ բեկանել է։ Օրինակ, գիտեք ինչն է նշել։ Օրինակ, նշում է, որ դատարանը Սարգիս Պետրոսյանի նախագահությամբ երբ գտել էր, որ առկա է, օրինակ, նոր հանգամանք բժշկական բնույթի հարցերի վերաբերյալ, որ պատկերացնեք, Սամվել Կարապետյանը երևի Հայաստանի Հանրապետության միակ կալանավորված անձն է, որը 6.5 ամիս, ուղիղ եմ ասում, 6.5 ամիս երբևէ բժշկական հաստատություն չի տեղափոխվել, արյան համալիր, օրինակ, անալիզ չի անցնել, որտեւ այդ հնարավորությունը չի ունեցել։ Էլ չասեմ, որ իհարկե թոքաբոր բախտորոշելու համար անձի գանգատը նշանակություն չունի։ Դրա համար ուղղակի պետք է համակարգչային շերտագրությամբ հետազոտություն իրականացնել, նույնն է ԿՏ, MRT հետազոտությունը։ Բայց պատկերացրեք ինչ է ասում դատավոր Սուրեն Խաչատրյանը։ Ասում է, որ ելակետեր Սարգիս Պետրոսյանը այլ չուներ։ Այսինքն մի կողմից ուներ, օրինակ, բժշկի կողմից կարծիք եւ մյուս կողմից ուներ ՊՈԱԿ-ի կողմից հիվանդանոց չտանելու թուղթը։ Այսինքն էլ ինչ ելակետ պետքա լիներ։ Այսինքն ի վերջո այդ իրավիճակում, երբ օրինակ պետության իրավասու պաշտոնյաները որևէ միջոց չեն ձեռնարկում, հենց այս հակակոռուպցիոն դատարանը, հենց այս հակակոռուպցիոն դատարանի վերաքննիչ ատյանը, ի դեպ հենց նաև Սուրեն Խաչատրյանը, որի վերաբերյալ դատական ակտ ունեմ, եւ Վճռաբեկ դատարանը նման բոլոր դեպքերում, երբ պետության կողմից կա անգործություն, այն էլ անգործությունը ոչ նման է այս դեպքի։ Այսինքն, օրինակ, մի քանի անգամ տարել են բժշկական հաստատություն, հետո նորից չեն տարել։ Դա գտել է որպես հիմք տնային կալանք կիրառելու կամ ավելի նվազ խափանման միջոց կիրառելու։ Բայց ունենք այն իրավիճակը, որ ունենք։ Համար հիմք է հանդիսացել Սամվել Կարապետյանի առողջական Ոչ միայն, ոչ միայն, նաև ջանասիրության իսպառ բացակայությունը քննիչի կողմից։ Օրինակ, Սուրեն Խաչատրյանը գտնում է, որ ջանասիրության իսպառ բացակայության վերաբերյալ մեր կողմից ներկայացված հիմնավորումները ամբողջական չեն, որովհետև քննիչի կարծիքը այդտեղ չի երևում։ Այ որ օրինակ Սուրեն Խաչատրյանը դատավոր մանրամասն նայեր գործի նյութերը, կտեսներ, որ երբ մենք քննիչին միջնորդում էինք, ասում էինք գործողություններ արա, մենք նաև քննիչից ստանում էինք իր դիրքորոշումը։ Այն է, որ մենք օրինակ անհիմն միջնորդություն ենք անում եւ դա մերժում էր ու այդ որոշումները կան գործի նյութերում, բայց երևի Սուրեն Խաչատրյանը այնքան էր շտապում, ի դեպ իսկապես Սուրեն Խաչատրյանը աննախադեպ էր շտապում։ Սուրեն Խաչատրյանը 4 օրում ոչ վարույթ հարուցելու մասին որոշումը։ Ինչ է դա նշանակում։ Հարգելի գործընկերներ, ես դրա համար ի սկզբանե ասեցի, որ այստեղ իրականում շատ լավ, բայց դուք կարևոր հարց եք տալիս։ Հիմա երկուսին պատասխանեմ։ Վարույթ հարուցելը ինքնին հանդիսանում է առաջնային փուլը մինչև վերջնական որոշում կայացնելու։ Սուրեն Խաչատրյանը չի ասել, որ Սամվել Կարապետյանի նկատմամբ տնային կալանք չպետք է կիրառվի։ Սուրեն Խաչատրյանը ասել է, որ այդ հարցի վերաբերյալ վարույթ հարուցելը ինչ որ իմաստով ավելի վաղ էր, պետք էր ավելի ուշ հարուցել, սենց մի տեխնիկական ֆանտազիայի տիրույթում գտնվող պատճառաբանություն, բայց չի ասել, որ տնային կալանքը պետք է բեկանվի եւ պետք է օրինակ կալանք կիրառված լինի։ Վարույթ հարուցելու մասին որոշումը։ Վարույթ հարուցելու պետք է տեղափոխվի Մեկուսան, հա, պարոն։ Եկեք հետեւյալը ասեմ, դա նշվածը չի կարող ենթադրել, պատճառաբանեմ ինչու։ Քրեական դատավարության օրենսգիրքը հստակ սահմանում է մեկ կարգավորում։ Անձի կողմից, եթե առկա է ինտենսիվ խափանման միջոց, կալանք կամ տնային կալանք, դրա լրանալուց 5 օր շուտ պետք է դրա երկարաձգման վերաբերյալ միջնորդություն ներկայացնես։ Սամվել Կարապետյանի դեպքում, ըստ քննչական մարմնի, այն լրացել էր հունվարի 13-ին, վերջնաժամկետը։ Եւ քննիչի կողմից ներկայացվել է միջնորդություն տնային կալանքի ժամկետը երկարաձգելու վերաբերյալ, որը եւ դիտարկվել է դատարանի կողմից, վարույթ է հարուցվել եւ 16:00-ին դատական նիստ է նշանակվել։ Կռահելով հաջորդող հարցադրումները, քրեական դատավարության օրենսգիրքը որևէ կառուցակարգ խափանման միջոցների փոփոխության, երբ արդեն հստակ ժամկետը առկա է, այսինքն այդ 5 օր վաղ ներկայացնելու սահմանափակումը չի նախատեսում։ Հետևաբար, արդյոք դատախազությունը եւ քննչականը ամեն կերպ քաղաքական հետապնդման շրջանակներում երևի թե նույնիսկ երազում են տեսնել Սամվել Կարապետյանին կալանավորված, բայց իրենք ունեն մեծագույն խոչընդոտ։ Դա քրեական դատավարության օրենսգիրքն է։ Կամ Հայաստանի Հանրապետությունում թող գան արձանագրեն, որ քրեական դատավարության օրենսգիրքը դրվում է մի կողմ, կամ պարզապես պետք է ստիպված լինեն կրկին դիտարկել տնային կալանքի երկարաձգման միջնորդությունը, որի վերաբերյալ մենք ունենք առարկություն։